Ինչ է ստացվում, այն, ինչի համար Փաշինյանը նախկիններին էր մեղադրում, շատ ավելի մեծ մասշտաբներով ինքն է անում։ Նկատի ունեմ ընտրությունների կեղծում, բռնաճնշումներ եւ այլն։ Այն ինչ որ ասեց չեմ անի, բոլորը արեց։ Այն ինչ որ նախկին իշխանություններին քննադատեց, նույն բանը ինքը արեց։ Փաստորեն ժողովրդին խաբելով նստավ իշխանության ու ավելի վատ բաներ արեց, քան մենք սպասում էինք իրանից, երկրի հզորացում, մի խոսքով իրա խոսքի տերը չեղավ։ Իրա ասածները բոլորը սուտ են եղել, ես էս էլ չեմ հավատում, չգիտեմ։ Ինչ ասում էր, որ ես չեմ անի, նախկիններին դատապարտում էր, ինքն է անում։ Խայդարակ, խայդարակ նախնիները, մենք նախնիներից զզվել էինք, դրա համար իրան ընտրեցինք, բայց ինքը նախնիներից անցավ։ Նախնիներից անցավ, էն էլ ինչ ձևի, միլիոն աշխատավարձ, ժողովրդին ինչ կու տա, ինչ թոշակ կու տա, միլիոն աշխատավարձ ու ավել կու տա իրա այդ պաշտոնյաներին։ Նիկոլին խնդրում եմ, խնդրում եմ նրա ոչ մի բառին, ոչ մի տառին։ Փաստորեն Նա արավ այն, պարզապես ինչ որ բուժվելու կարիք նախկիններին, ունի։ արավ այն, ինչ որ նախկիններին մեղադրում էր։ Անցավ բոլորից, բոլորից անցավ։ Ծիծաղս գալիս է, իսկ ինքը նախկին չէ։ Ո՞վ է եղել ինքը։ Մեկ, երկրորդը, ինչ են արել նախկինները։ 10 տարի է Ռոբերտ Քոչարյանը նախագահ եղել։ Ինչ է, պատերազմ եղել է, մենք զոհեր ունեցել ենք, ասում է կրակոցներ չկա, ինչի՞ պիտի կրակոցներ լինի, որովհետև սա զինադադար է, հրադադար է։ Մեկ, երկրորդն էլ, ոչ է Սերժի ժամանակ է եղել, նա իրեն երկիրը պահում էր շախմատի քայլերով, Սերժ Սարգսյանը։ Ինքը ասեց, ինչի պիտի երրորդ անգամ ընտրվի, բա դու ինչի պիտի երրորդ անգամ ընտրվես։ Երկրորդը, սե ժողովուրդը մեծամասնականով անտել է, արդեն անտել է, ես չգիտեմ ինչ է պարզաբանված։ Նայում ենք, հետևում ենք, ես 30 տարի հանձնաժողովի մեջ եմ աշխատել, քարտուղար, նախագահ, վստահված անձ, բայց այսպիսի բաներ չի եղել։